Hayır, beroş neler, valla. Aha, say hamasrani, türki hamasrani, yev aşteren mezbağlar, görneyi sıra biret. Yani gerekli, ne şimdi gerekli. Yevani jamana programı betsi. Ben kenta yes, kenta durmen, vur. Avana bar iradartsuna, te estora girman, arayolsun, te ikunena, gerekli seto, betsi seto, gerekli, betsi seto. Հայտը որ այստեղ արդեն պատրաստություններ են սկսվել զաղվա համար։ Իսկ ոքրես որ հրաշալի շինություն է, այսպսի բան համանաբար ազվադեպ է պատահում, այսպսի համացան ես երբևէ չեմ տեսել Եվրոպայում կամ Ամերիկայում։ Տեսնում եք այս սենյակում, որը կոչվում է Ալլա, որտեղ պետք է ստորագրվեն այս պատրաստությունները, եղել է 1946 թվականի սեպտեմբերի 19-ին եղել է Ուինստոն Չերչիլը եւ ելույթ է ունեցել այս ժամանակ երիտասարդության ակադեմիա եւ ասել է. Ձեզ ասում եմ, թող Եվրոպան վեր բարձրանա։ Արդեն տեղադրում են սարքավորումները։